Առանց ես հարգելի ունկնդիրներ, եթերում հաջողության նոտա հաղորդաշարն եմ, այսօր հյուրը ես եմ, Միքայել Մալխասյանս, և խոսքը փոխանցում եմ հաղորդաշարի հեղինակ և վարող Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ։ Բարեկալ ուստանային ռադիոյին ուղիղ եթերի տաղավար, ողջունում նաև մեր լսարանին, այո, հաջողության նոտան է հանրային ռադիոյի ուղիղ եթերում, և սիրով ուզում եմ ողջունել իմ այսօրվա զրուցակցին՝ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի հայոց պատմության ամբիոնի դոցենտ, նաև պատմական գիտությունների տեխնացու Միքայել Մալխասյանին։ Եվս մեկ անգամ ողջունում եմ։ Միքայել, կա այդպիսի թեմա, որից դուք կցանկանայիք, որպեսզի մենք սկսենք մեր այսօրվա զրույցը, որպես յուրատեսակ, այսպես առաջին հարցի և առաջին թեմայի ընտրության հնարավորությունը ընձեռում եմ ձեզ, ինչից կցանկանայիք, որպեսզի մենք խոսենք ամենասկզբում։ Երևի ինչից սկսվեց մասնագիտական ընտրությունը։ Դե այդ մասին մենք այսպես թե այնպես իհարկե կզրուցենք, իսկ ես կարծեցի, թե կա մի թեմա, որ այս օրերին ձեզ հուզում է կամ այսպես առավել հանգիստ չի տալիս գուցե եւ ընդհանրապես իհարկե այս օրերին առաջին բանը, որ ոչ միայն ինձ կարծում, այլ նաեւ բոլորին մտահոգում է, դա մեր սահմանին եղած լարվածությունն է, և երկրորդը համավարակի հետ կապված իրավիճակը, բայց կարծում եմ այնքան շատ է խոսում այդ թեմաների մասին, որ կարող ենք Այս քանի որ համավարակից խոսեցիք, անցած 2-3 ամիսները ձեզ դրական ինչ նոտափոխ անցեցին, այդ հարցը ես մշտապես ուղում եմ իմ զրուցակիցներին, այ ձեզ ինչ լավ բան տվեց համավարակի այդ կարանտինային օրերը։ Իհարկե դրական ասելը դժվար է, որովհետև ընդհանուր լիցքավորումը, այսպես ասած, բացական էր, բայց դրականը, այո, դրականն էլ կար այդտեղ այն, որ կարողացա կոնկրետ ես եւ գիտեմ շատ իմ գործընկերներ էլ կենտրոնանալ բացի մեր առօրեական գործերից այն գիտական հետազոտությունների վրա, որոնք կիսատ էինք թողել և չենք կարողանում ավարտին հասնել, և իմ դեպքում նույնպես այդպես եղավ, մի քանի հոդվածներ հասցրի ավարտել և ի վերջո մենագրությունս ավարտեցի, այսինքն ինքը հնարավորություն տվեց կենտրոնանալու այն գործերի վրա, որոնք հնարավոր չէր առօրյա կյանքով ավարտել։ Իսկ հեռավար աշխատանք, հեռավար ուսուցում, այդ տարբերակից օգտվեցիք։ Այո, անպայման, և Երևան պետական համալսարանում, և քվանտ վարժարանում սահմանված դասացուցակով ամբողջությամբ հեռավար դասերն իրականացրել եմ, այսինքն ինչպես որ պետք է լսարանում անեի, այդ ամենը արել եմ առցանց հարթակով։ Դերևս անդրադառնալով ձեր անցած ճանապարհին, երևի թե սկսենք հենց քվանտ վարժարանից, որտեղ սկսել եք ձեր ուսումը 5-րդ դասարանից։ Այո, ինչ որ պայմանավորված այ միջնակարգ դպրոցը փոխարինել քվանտ վարժարանով։ Այն ժամանակ քվանտ վարժարանը շատ մեծ անուն հրճակ էր արդեն ձեռք բերել, և 2001 թվականն էր, և անկեղծ ասած դրանից 1 տարի առաջ էի դեռ ցանկանում տեղափոխվել, բայց պարզվեց, որ 5-րդ դասարանից է ընդունելությունը, հիմա արդեն առաջին դասարանից է, և ինձ մոտ և ծնողներիս մոտ այդ ցանկությունը կար, ու լսել էինք, որ շատ կայացած մասնագետներ են այնտեղ աշխատում, ու միջավայրն էլ ընդհանուր շատ նպաստավոր է հանրակրթություն ստանալու համար, և դրա համար տեղափոխվեցի ու ընտրության հարցում չեմ փոշմանում և իմ և ծնողների, որովհետև իսկապես վարժանում ստացա կրթություն, որը այսօր էլ ինձ պետք գալիս, և դարձավ շատ կարևոր հիմք իմ հետագա մասնագիտական կրթության։ Ինչով ձեզ գրավեց քվանտ վարժարանը, գուցե սա ծնողների ընտրություններ, ծնողների որոշումների դեպ ասեմ, որ մեր ռադիոլսողներին իմ այսօրվա հյուրը ծնվել մեծացել ագրոհամալիրի ինժեներ մեխանիկի և բանասերի ընտանիքում, այո, այդ քվանտ վարժարանը ինչով ձեզ գայթակղեց, որ որոշեցիք անպայման ընդունվել։ Ես նախապես լսել էի, որ այդտեղ օլիմպիականների համար լավ նպաստավոր միջավայր է, ընդ որում թե բնագիտական առարկաների և թե հասարակագիտական առարկաների ուղղությամբ, և այդպես էլ իրականում պարզվեց, որովհետև երբ գնացի, ի սկզբանե ուսուցիչները խրախուսում էին, որպեսի աշակերտները գնան օլիմպիական խմբակներ տարբեր առարկաներից, և միջին դասարաններում այն ժանակահատվածն է, երբ դու չես հստակ կողմնորոշվել քո ապագա մասնագիտության ընտրության հարցում, և հնարավորություն ունես արդեն խորանալ տարբեր ուղություններով, և տարբեր առարկաների օլիմպիական խմբակների գնում, և բնագիտական առարկաների, և հասարակագիտական, ու հաջողություններ ունեի, և այդ առումով շատ դժվար էր հետո հստակ կողմնորոշվել, որ ուղությամբ գնալ, բայց մի փոքր տարօրինակ ընտրություն կատարեցի, որովհետև միակ առարկան, որից լրջորեն դժվարանում էի, անգլերենն էր, և որոշեցի անգլերենը ավելի զարգացնելու, ավելի լավ տիրապետելու համար գնալ հումանիտար հոսք, թեպետ
Մեր տնօրենը մտածում էր, որ ես ֆիզիկոս եմ դառնալու, ընտանիքում մտածում էին բժիշկ եմ դառնալու, բայց գնացի ու մանտարոս կանգլերենը բարելավելու համար եւ քանի որ պատմությունից էլ ունեի որոշակի հաջողություններ, օլիմպիադաների հաղթող էի, դրա համար ի վերջո այդ ուղղությունը ավելի այնպես նախընտրելի դարձավ, դրա համար կան շատ ավելի նպաստավոր հանգամանքներ եւս բացի դպրոցից, իհարկե դպրոցում մեծ դեր խաղացին իմ ուսուցիչները Եվգենիա Ղալումյան, Վլադիմիր Ղազախեցյան, Սեթրակ Սիմոնյան, մարդիկ, ովքեր նաև հետազոտող էին, համալսարանական նաև եւ այնպես մղում էին նաև մարդկանց աշակերտներին հետազոտության, նաև նպաստավորին որոշ հանգամանքներ, որ գալիս էին ընտանիքից, մորաքույրս պատմաբան է, որ եւ մանկուց ես փորձում եի գտնել կապը ի վերջո, որտեղից է գալիս պատմության հանդեպ, այս սիրալիքը, կա, եւ ինքը մանկուց միշտ զրույցներ էր հետս ունենում այդ թեմա, պատմական տարբեր թեմաներով, նաեւ քերրիս էր շատ սիրուն պատմություն տարբեր թեմաների շուրջ զրույցում էր, եղբայրներս ունեին նախասիրություններ պատմության ուղղությամբ, թե պետ պատմաբաններ չեն, եւ կոնկրետ օրինակ միջնակ եղբայրս ինձ 6-րդ դասարանում գիտական ապարատի հետ ծանոթացրեց, ինչպես են հողում տալիս, ինչպես են գրականության ցանկ կազմում եւ այլն, մյուս եղբայրս էլ երբ 6-ից 7-րդ դասարանների միջակայք հետ ամառային արձակուրդի շրջաններ Օշական գյուղում ինձ ուղորդեց զբաղվել պատմաճարտարապետական հուշարձանների ուսումնասիրմամբ, շատ հետաքրքիր էր, մյուս եղբայրս արդեն ինձ գրաբար ընթերցել էր սովորեցրել դեռ տարիներ առաջ 2-րդ դասարանում, այդպես շատ մեծ հետաքրքրությամբ սկսեցի ուսումնասիրությունը կատարել եւ ի վերջո այդպես ծնունդ առավ տարիներ անց Օշական մենագրությունս, որը ավարտական դասարանում լույս տեսավ, բայց հետո իհարկե ավելի այս հասուն աչքով նայելով, ավելի կատարելագործելով, լրամշակելով մագիստրատուրայում ուսանելիս վերահրատարակեցի։ Հաջողության նոտան է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ շարունակում եմ զրուցել Երևանի Պետհամասարանի Պատմության ֆակուլտետի Հայոց պատմության ամբիոնի դոցենտ, պատմական գիտությունների տեկնածու Միքայել Մալխասյանի հետ։ Միքայել, կանգ առանք Պետհամասարան գործերը դիմելուց, ընտրեցիք պատմության ֆակուլտետը, այ ինչ սպասումներով էիք գնում դեպի մայր բուխ եւ արդյոք այդ սպասումները իրականացան արդեն տարիներ անց։ Ես մինչև որս էլ համոզված եմ, որ մասնագիտության ընտրության եւ բուհի ընտրության առումով ճիշտ եմ որոշում կայացրել, եւ մեր ֆակուլտետում, պատմության ֆակուլտետում իսկապես կային եւ կան մարդիկ, ովքեր նպաստում են հետազոտական միջավայրի կայացմանը, իրենց խորհուրդներով ուսանողին իսկապես ուղղորդում են դեպի հետազոտական աշխատանքներ գրելը եւ հրատարակելը, եւ առաջին իսկ օրվանից պետք է դա շատ հստակ եւ անկեղծ ասեմ, որ առաջին իսկ օրվանից ցանկացել եմ դառնալ դասախոս եւ զբաղվել գիտամանկարարական գործունեությամբ, այսինքն համալսարան մուտք գործելու սպասումը եղել է որպես վերջնարդյունք այդպիսին, եւ ստացվել է այնպես, որ փաստորեն ինձ դասախոս դարձել եմ եւ ամենևին չեմ փոշմանում անցածս ճանապարհի համար, իհարկե այդ հարցում մեծ դեր են խաղացել իմ դասախոսները, հատկապես ավագ սերնդի դասախոսները, եւ ուղղակի պետք է օգտվելով հնարավորությունից հիմա իրենց բոլորին շնորհակալություն հայտնեմ, նաեւ իհարկե մի մասը հիմա չկան ցավոք, այդ ես կարող եմ դասախոսներին եւս ուսուցիչ անվանել բառիս ուն իմաստով, եւ այսօր իհարկե կան նաեւ մարդիկ, ովքեր մեծապես շահանակին նպաստել են իմ կուրսային աշխատանքների, ավարտական աշխատանքի ղեկավար Գեղան Բադալյանը, որի հետ միասին այսօր աշխատում ենք, շատ մեծապես նպաստել է, որպեսզի ես կայանամ այս բնագավառում, իմ արդեն տեխնատուական ատենախոսության գիտական ղեկավար Աշոտ Մելքոնյանը, որին եւս շնորհակալություն եմ հայտնում, մեծապես օգնել է մշտապես իր խորհուրդներով մեր ամբիոնի ներկայիս վարիչ Արտակ Մովսյանը, որ առաջին կուրսում ինքն է հենց ինձ այն ժամանակ մեր ամբիոնի վարիչ Բաբկեն Հարությունյանի հետ ծանոթացրել, ով հետո դարձավ իմ մագիստրոսական թեզի ղեկավարը, շատ այդպես միշտ խորհուրդներով օգնել եւ օգնում է, այսինքն ընդհանրապես հետազոտողը չի կարող կայանալ, եթե իրեն մասնագիտական լուրջ խորհրդատվություն իր ճանապարհի ընթացքում չտան,
Եթե դա չեղավ, ինքնաբերաբար կարացումը, չգիտեմ, երևի միայն հանճարների դեպքում կարող է լինել։ Միքայել, այ շարունակում եք նաև դասախոսական գործնեություն այսօր, վա երիտասարդի համար ինչքանով է գրավիչ առհասարակ պատմության ֆակուլտետը եւ այ ասպարեզ զայտուղին ընտրելը։ Իհարկե, ցավոք չեմ կարող ասել, որ գրավիչ է, հանրապես այսօր առհասարակ դասախոսի աշխատանքը եւ նաեւ նկատելի է, որ կոնկրետ մեր ֆակուլտետ հիմնականում գալիս են մարզերի ուսանողներ, ովքեր ունեն հետաքրություն պատմության ուսումնասիրման ուղղությամբ, ունենք շատ եւ լավ ուսանողներ եւ ունենք որոշակի ցածր առաջադիմությամբ սովորող ուսանողներ, բայց ընդհանուր առմամբ ես կասեի, որ մեր ֆակուլտետի ուսանողությունը բավականին լավն է, այսինքն ընդհանուր առմամբ կա որ հետաքրություն ոլորտի նկատմամբ, շատերը կան, այսինքն ովքեր կարող են այն կորիզը, որ ապագայում կարող է եւ համալրել եւ պրոֆեսորդասավսական կազմը եւ ասենք ինստիտուտների գիտաշխատողների համակազմը, բայց դասախոսի աշխատանքը ցավում եմ, բայց հետաքրություն այսօր քիչ է առաջացնում եւ դասախոսի եւ ուսուցչի, կարծում եմ դրա պատճառների մեջ այսօր չարժի խորանալ, որովհետև դա արդեն լրիվ այլ թեմա է, ընդհանուր առմամբ կարծում եմ այդտեղ կա մեծ աշխատանք պատգամարմինների, որպեսի հետաքրությունը հարնախ այդ կարգավիճակի նկատմամբ հարգանքը դառնա բավականին բարձր, եւ երկրորդը արդեն ձևավորվի հետաքրություն ավելի երիտասարդների մոտ համալրելու այդ համակարգը։ Ինչպես իմ շատ հյուրեր, դուք եւս գերազանցիկ եք, դա այդ մասին արդեն խոսել եք, կարծում անիմաստ, որովհետեւ հաջողության նոտայի մեր գիտական ներուժ ներկայացնող մարդիկ, ովքեր գալիս են ուղիղ եթեր, մեծ մասը, եթե 90%-ից ավելը գերազանցիկ են, դուք եւս գերազանց առաջադիմությամբ եք սովորել բակալավրիատում պատմության ֆակուլտետի, այնուհետև մագիստրատուրա, այնուհետև ասպիրանտուրա, այն ինչպես հարկն է բոլոր այսպես ինստանցիաներով, բոլոր աստիճաններով անցնել, իդե պատանախոսության թեման ա եղել ժողովրդագրական գործընթացները Հայաստանում 16-17 դարերում, դարերի առաջին կեսին թեմայով ա եղել, եւ այդ իսկ պատճառով պաշտպանելով պատանախոսությունը ստացել եք պատմական գիտությունների տեխնացուի գիտական աստիճանը։ Այ որպես դիլետանտ, հա, մարդ ու ֆերու է պատմական առասարակ պատմության, այսպես ասպարեզից, ինչ է ձեզ համար պատմություն առասարակ եւ թվում է թե այստեղ նոր հայտնագործություններ, նոր փաստեր, այսպես վերցանելը կարծես թե այդքան դյուրին բան չէ, որտեղ ամեն ինչ շուտվանից ապացուցված է եւ դասագրքերում արդեն կա։ Այ որպես մասնագետ, որն է ձեր ճանապարհը, որն է ձեր առաքելությունը։ Պատմությունը ինձ համար այն ճանապարհն է, որի արդյունքն ենք մենք, այսօրվա հասարակությունը, այսօրվա մարդիկ, այսօրվա աշխարհը, այն ճանապարհը, որով անցել է առհասարակ մարդկային հասարակությունը, տարբեր ազգեր, եւ դրա համար պիսի հասկանանք այդ ճանապարհը, մենք պետք է ուսումնասիրենք պատմությունը եւ դրա հիմա վրա նաեւ փորձենք մտածել, թե ինչ կարող է լինել, ինչպեսին կարող լինել վաղվա աշխարհը։ Դրա համար պատմությունը իրականում շատ հետաքրքիր ոլորտ է, եւ իրականում ճիշտ ասացիք, որ կա այնպիսի տարածված կարծրատիպ, թե արդեն ամեն ինչ գրված է, ինչ կա ուսումնասիրել։ Նոր բան կարող է կարելի հայտնել։ Իրականում, այո, շատ երևույթներ, շատ իրադարձություններ պարզ են դառնում խորքային ուսումնասիրության արդյունքում, եւ պատմության պարագայում գիտական նորույթը ոչ միայն բացահայտված փաստն է, որի մասին չգիտեին, օրինակ, պատահաբար որևէ աղբյուրից բացահայտում ենք, այլ նաև կարող է լինել արդեն իսկ մեր իմացածի մասին նորովի մեկնաբանությունը, նոր մեթոդների կիրառման։ Այսինքն այդ նորովի հստակ փաստարկված մեկնաբանությունը ևս որպես տեսակետ շրջանառության մեջ դրվելով ևս կարող է դառնալ գիտական նորույթ։ Այո, թե օրինակ բերեք, կարծում ավելի հետաքրքիր կլինի, ռադիոլսողները ևս հասկան ինչի մասին է խոսքը։ Ինչն է հաջողվել նորովի, նոր մեկնաբանմամբ ներկայացնել, այնինչ մենք գիտենք արդեն, բայց այլ տեսանկյունից ենք տեղեկացել։ Շատ ուրեմն իրադարձություններ կան, որ մենք ժամանակի ընթացքում որևէ սկզբնաղբյուրի հետ գալով սկսում ենք նորովի նայել։ Մի օրինակ բերեմ, տարածված կարծրատիպ կա, թե հայկական ընտանիքում նույն մեր հարևան մահմեդականների համար ավելի քիչ երեխաներ են եղել։ Մենք միշտ մտածել ենք, չէ՞, որ եթե մահմեդականն ավելի շատ երեխա ունեցել, հիվա
Եվ հիմա նաև մենք օրինակ 1886 թվականի կամ այլ 1886 թվական ռուսական ցեղական վիճակագրության տվյալները կան կամ այլ ժողովածուների վիճակագրական ժողովածների տվյալներ ենք նայում, պարզվում է, որ հայկական ընտանիքի անդամների թիվը ավելին է եղել, քան մեր արևան օրինակ քրդերի պարագայում։ Եվ այդպես շատ այլ փաստեր կան, օրինակ նույն 17-րդ դարի սկզբին 1604 թվականին Շահաբասի կազմակերպած բռնագաղթը Պարսից թագավոր Շահաբաս առաջինի մեր դասարքերում շրջանառում է 300,000 թիվը եւ 50 տարուց ավելի մոտ 60 տարի այդպես գրվել է եւ ակադեմիական հրատարակություններում նույնպես որ այդքան է եղել բռնագաղթվածների թիվը բայց վերցնում ես ուսումնասիրում հենց այն սկզբնախբերը որտեղ գրված է այդ թիվը Եվ պարզ է դառնում, որ այդ 300,000-ը սկզբնախբերում միայն Արևմտյան Հայաստանի նահանգներից բռնագաղթվածների մասին է։ Այսինքն, այստեղ Արևելյան Հայաստանից բռնագաղթված զանգվածը ներկայացված չի։ Եվ ես օրինակ իմ ատենախոսության շրջանակներում հենց այդ թվականակի շուրջ նոր մտորումներ էի կատարել, եղած թվական տվյալները համադրել էի և ստացել նոր թիվ, որ առնվազն խոսքը պետք է լինի 605,000 թվի մասին։ Այսինքն եղած բաները, որ թվում է շատ պարզ են, ամրագրված են վաղուց, կարող են այո ժամանակի ընթացքում վերանայվել։ Եվ իրականում դրա համար մենք նույն 16-17-րդ դարի պարագայում իրականում գործունեք այսպես պայմանական ասեմ փոս ժամանակաշրջանի հետ, որտեղ գրեթե մեր կոնկրետ հայ հասարակության իրավիճակը, նրա շուրջ ընթացող զարգացումները գրեթե ներկայացված չեն։ Մենք խոսում ենք այդ շրջանում երկու ժողովների մասին, ազգագրական գործողությունների վերաբերյալ, բայց կոնկրետ թե ինչ էր կատարում սովորական ժողովրդի հետ, ինչ գործընթացներ էին մեր հայ հասարակության ներսում ընթանում բուն Հայաստանում, շատ քիչ է ուսումնասիրված։ Ունենք փայլուն ուսումնասիրողներ, որ արել են այդ գործը խորհրդային պատմագրության տեսանկյունից, օրինակ Պանվել Զուլալյան արտակարգ ուսումնասիրություններ ունի, բայց հետո չի շարունակվել այդ ամենը, այսինքն նորովի հանելու։ Ես միայն ժողովրդագրության տեսանկյունից եմ այդ հարցում ուսումնասիրություն արել, ունեմ նաև լավ գործընկերներ, ովքեր շարունակում են այդ ոլորտում գործանել, բայց ես կոնկրետ օրինակ բերեցի մի ժամանակաշրջանի, որտեղ իսկապես շատ անելիք կա։ Նույնը կարող ենք ասել 18-րդ դարի տարբեր զարգացումների վերաբերյալ։ Այդտեղ խոսում ենք մենք հիմնականում Դավիթ Բեկի և Խամսայի մելիքությունների մասին, այսինքն Սյունիք Արցախ, իսկ մնացած թե ինչ էր կատարվում, մենք ավելի շատ խոսում ենք ազգային ազատագրական պայքարի մոտիվներով։ Իսկ թե բուն հասարակության ներսում ինչ գործընթացներ էին, ցավոք քիչ է։ Բայց տեսեք, այդ ամենը պետք է փնտրել, գտնել, որպեսզի ուսումնասիրես, այսպես շատ կարևոր կան, եւ շատ դժվար աշխատանք է։ Ես ես մի բան եմ ասեմ, որ պատմաբանի մասնագիտության վերաբերյալ կա կարծրատիպ, որ ինչ գործ են անում, որ գնում են պատրաստի գրած բանը վերցնում են, չէ՞, հաճախ ասում են եւ շատ եմ ես նյարդայնանում նման ձևակերպումներից, որովհետեւ իրականում պատմաբանի պարագայում, եթե լուրջ ուսումնասիրություն է կատարում, շատ ավելի երկար ժամանակ է պետք ծախսել ուսումնասիրություն կատարելու համար, քան առաջին հայացքից թվում է։ Կոնկրետ օրինակ բերեմ, երբ ուզում ես օրինակ 17-րդ դարի առաջին կեսի համար իմանալ, թե մեր Հայաստանի տարածքում մահացության ինչպիսի դինամիկա է եղել, գոյություն ունեն մեթոդներ, որոնք օրինակ տապանագրերի, այսինքն տապանաքարերի վրա եղած գրությունների և խաչքար մահարձանների վրա արձանագրություններով կարող ես հաշվարկել, ստանալ ինչ-որ դինամիկա։ Իհարկե դրա ճշգրտությունը շատ ավելի ցածր է, քան կլիներ, եթե մենք ունենայինք մահացությունների հստակ գրանցամատյան։ Այնուամենայնիվ, դուք պատկերացրեք, ես կոնկրետ իմ արածի որպես արդյունք ասեմ, 17-րդ դարի առաջին կեսի այդ մահարձանների, տապանագրերի ուսումնասիրության համար եղած բոլոր այդ շրջանակաշրջանի բոլոր արձանագրությունները պետք է դուրս բերեի, այսինքն կարդալով այդ կորպուսները իմագրերի, դուրս բերեի ցանկեր Excel ծրագրով։ Ինչ աղբյուրներից եք օգտվում, Միքայել, այն նաև հետաքրքրում է։ Հա, դե կոնկրետ այդ պարագայում ասում եմ, մեր բոլոր վիմագրերը կորպուսներով հրատարակված են, էլի։ Դրանք բոլորը կարդալով եւ նաև կան, որ հետո այդ հրատարակությունից հետո են հայտնաբերվել, դրանք էլ փորձել եմ հստակ գտնել, մի-մի բերել, Excel ծրագրով ձևավորել եմ ցուցակ,
թվով դիմացը գրված է որտեղ ինչ ուրեմն քանի բավականին աշխատատար բավական ասեմ ձեզ դա մոտ 4 ամիս է ինձանից խելել գիշերս 3 միաթիվ հաշվելու համար հետո իհարկե ես բաժանել եմ 10 տասնամյակների իրականում դա ասենք իմ ատենախոսության մեջ մի էջ է կազմել իսկ այդքան ամսվա աշխատանք ինքը կարող է վերջում մի էջ կամ մի թիվ լինել դրա համար իրականում այդպես չի էլի որ վերցնում են մի հատ թուղթ ինչ որ չէ իրականում իհարկե կան այդպիսի ուսումնասիրություններ շրջանառության մեջ այդպես ավելի պրիմիտիվ ավելի հեշտ բայց իրականում պատմաբանը եթե լուրջ արդյունք է ստանում ինքը գիտելիքի կուտակման հսկայական ճանապարհ է անցնում դրա համար շատ այդպես տարածված տեսակետ կա որը մասամբ ես սկսում եմ որ երիտասարդ պատմաբանը դեռևս այն կայացած մասնագետը չէ ինչ որ որոշ տարիներ եթե ինքը անցներ դառնար Միքայել անդրադառնանք նաև ձեր մանկավարժական գործունեությանը ես տեղյակ եմ որ փաստորեն առաջին քայլերը եղել են դպրոցական տարիներին երբ ձեր աշխարհագրության ուսուցիչները որոշեցին փորձարկել ձեզ ուսուցչի դերում սա շատ հետաքրքիր պատմություն է կարծում խնդրում եմ ես ներկայացնեք այո իսկապես հետաքրքիր է եւ իրենց իսկապես շատ շնորհակալ եմ առաջնորդին իհարկե Գուրգեն Հովանեսյանին նաև իհարկե Սեյրան Սուվարյանին, որոնք երկուսն էլ համալսարանական են եւ փաստորեն իրենք աշակերտների մեջ էլ փորձում էին այդ համալսարանական ջիղը ստեղծել։ Այո, սկսվեց նրանից, որ իրենք առաջին ընկեր Հովանեսյանը որոշեցին այդպես փորձարկել ինձ դասարանում, 7-րդ դասարանում էր առաջին անգամ այդպես մտավ ընկեր Հովանեսյանը դասարան։ Նախորդ գրավորի արդյունքները բավական լավ էին եղել եւ քան որ շատ բարձր էի ստացելու ամենալավ արդյունքներ ես մտավ ու շատ անսպասելի ասաց այսօր դու ես վարելու դասը գնա իմ տեղը նստի ես քո տեղը ես էլ շշմած չգիտեի ինչ անել բայց դե որ ասաց արեցի ու այդպես հետո ամիսը 1 փորձարկում էր ինքը հետո ավակ դասարաններում ավելի հաճախ սկսեցին փորձարկել այլ դասարաններ էին լինում ուղարկում գալիս նստում լսում էին եւ այլն կամ երբեմն նույնիսկ ամբողջությամբ վստահում էին եւ դա արդեն երբ որ բուհ ընդունվեցի ավելի սիստեմատիկ դարձավ ավելի հաճախ էին հրավիրում նաեւ պատմության ուսուցիչներս էլ էին այդ գործում ներգրաված եւ որոշեցին օլիմպիական խմբակը վստահել, քանի որ ես դպրոցական ավարտական տարում հանրապետական օլիմպիադայի բացարձակ հաղթող էի դարձել եւ մտածում էին այդ ուղղությունը ճիշտ ինձ վստահելը, որպես փորձարկող ուսուցիչ սկզբից օլիմպիական խմբակի հետ աշխատեցի եւ հաջողություն եղավ, արդյունքները հաջող էին ու այդպես որոշեցին հիմնական աշխատանք վստահել, դա աշխատանք դասարանում եւ փաստորեն հենց քվանտ վարժանում եղան իմ աշխատանքային առաջին քայլերը եւ այդ հնարավորության համար շատ շնորհակալ եմ տնօրենությանը, որովհետեւ այդ ահռելի փորձը, դպրոցական փորձը ինձ օգնեց հետո բուհում շատ արագ դասախոսական աշխատանքի անցնելու եւ լսարանի հետ։ Երբ արդեն պատմության ամբյունի ձեր ավագ սերնդի ներկայացուցիչները ձեզ որոշեցին լսարանային ժամեր վստահել, այսպես ընդունեցիք այդ լուրը եւ ես այ միշտ հարցնում եմ մեր հյուրերին, առաջին օրը երբ մտաք լսարան, ինչ զգացումներ ունեիք։ Բնականաբար մեծ ուրախությամբ ընդունեցի, որովհետև ասում եմ առաջին օրվանից բուհ ընդունվելու ունեցել եմ այդ ցանկությունը, նպատակը եւ ինչու ոչ նաեւ երազանքը եւ ինձ համար ընդհանրապես գիտամանկարժական գործունեությամբ զբաղվելը ոչ թե ինչ որ այսպես ասած ձեռքի հետ աշխատանք է, այլ իմ հիմնական առաջնահերթությունն է, իմ առօրյան, իմ կյանքը այսպես ասած։ Դրա համար էլ ուրախությամբ ընդունեցի եւ լսարանում իհարկե էլի նույնությամբ մեր դասախոսներին մինչև այդ նույնպես էլի փորձարկել էին եւ որոշակի ինչ որ փորձ կար, բայց իհարկե մեկ այլ բան է լսարան մտնելը, մեկ այլ բան է դասարանում աշխատելը, դրա համար բուհում ունես փոքր այլ գործառույթներ, դպրոցում այլ, եթե դպրոցում դու պետք է աշակերտի հոգեբանությանը մեծ ուշադրություն դարձնես եւ մանկավարժորեն մոտենաս քո յուրաքանչյուր քայլին անգամ մեթոդական հնարին եւ դու մեծագույն պատասխանատվություն ունես աշակերտի համար, բուհում այդ պատասխանատվությունը կարծես մի փոքր ավելի քիչ է,
Բայց դու ունես մեկ այլ պատասխանատվություն, որ արդեն ձևավորում ես մասնագետ կամ նպաստում ես, որպեսզի մասնագետ ձևավորվի։ Դու անհատապես այդքան մեծ պատասխանատվություն չունես իր անձի համար, բայց որպես մասնագետ մեծ պատասխանատվություն ունես, եւ արդեն լսանում նաեւ տարիքն է քեզ ավելի մոտ ուսանողների, քեզ ավելի պետք է կարողանաս այդ առումով կենտրոնացում ապահովել լսարանը, որտեղ տարիքային մտահոգությունը մեծ չէ։ Այդ դժվարությունները իհարկե կային, չէ՞ որ ասել որոշափով կան, բայց կարծում եմ առաջին կարևորությունը, որ հաջողվում է այդ մթնոլորտը ապահովել, իրական գիտելիք եւ հմտություն փոխանցելուն վրա կենտրոնանալն է, այսինքն ոչ թե կենտրոնանալ լսարանում ինչ-որ մթնոլորտ ձևավորելու վրա, այլ երբ որ դու դրա մասին չես մտածում, այլ կոնկրետ աշխատում ես նրա վրա, որ ուսանողները իսկապես տեսնեն կարևորը ասածիդ մեջ կամ նրա մեջ, թե ինչ ես ուզում, որ իրենք ասեն, արդեն բնականաբար ձևավորում է այդ աշխատանքային մթնոլորտը։ Ես մի քանի հաջողության նոտայի անդրադառնամ կապված իմ այսօրվա զրուցակցի հետ աշխատանքային եւ հասարակական գործունեության համար։ Իմ հյուրը արժանացել է տարբեր պարգևների, ԵՊՀ ոսկե, արծաթե, բրոնզե մեդալներ, գիտության, կրթության, գիտության նախարարության պատվոգիր ունեք, Սփյուռքի նախարարության, երբևէ Սփյուռքի նախարարության պատվոգիր, նաև մրցանակ Եվրամիության գրասենյակի կողմից, իսկ ինչ վերաբերում է հրատարակությունների, ապա ունեք 6 մենագրություն հրատարակած, ուսումնամեթոդական 2 ձեռնարկ, շուրջ 40 գիտական եւ մոտ 20 գիտահանրամատչելի հոդված, եւ այսպես կարելի դեռ երկար շարունակել, ես տեսնեմ, ուր է տանում այս ճանապարհը, նաեւ ունեք գիտական աստիճան, այդ մասին եւս ասվեց, որն է հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը իհարկե մի քանի օրից լույս կտեսնի, երևի թե ամենակարևոր աշխատանքը մինչ օրս իմ կատարած գործնեության հանրագումարը, դա իմ տեխնացիական ատենախոսության թեմա մենագրությունն է, ստվարածավալ աշխատանք, ծավալով մոտ 2 անգամ ավելին, քան եղել է ատենախոսությունը, եւ նաեւ աղբյուրների առումով ավելի հագեցած, ավելի խորացված ուսումնասիրություն, բայց դա ավարտը չէ, որովհետեւ նույն թեմայով շարունակում եմ էլի աշխատել, եւ հիմա կարդում եմ կոնկրետ թուրքական եւ իտալական աղբյուրների կորպուսներ, ոչ թե նրանք, որոնք հայերեն թարգմանված կան, դա արդեն վաղուց ատենախոսության մեջ էլ կար, այլ քայլ առաջ ավելի, դրանք հենց իրենց լեզու ուսումնասիրել, թուրքերեն փորձել, հնարինս չնայած բնականաբար այն այնպես հմտորեն չեմ տիրապետում, ինչքան որ անգլերենին եւ ռուսերենին, անգլերեն կորպուսը արդեն ամբողջությամբ թուրքական աղբյուրների կարդացել եմ, եւ նպատակս է նաեւ թուրքագիտական ու իրանագիտական նորագույն ուսումնասիրությունները կարդալով, անգլերեն հատկապես հրատարակված, մի մասը իհարկե արդեն կարդացել եմ, բայց շատ են նրանք տարիների ընթացքում կարդալ, եւ արդեն մենագրության անգլերեն տարբերակը հրատարակել, որովհետև այդ ժանակաշրջանը ժողովրդագրական իմաստով բեկումնային է եղել մեզ համար, հետագա բացական միտումները արդեն այդ ժամանակ են սկսել հիմնավորվել, եւ շատ կարեւոր է մեր հարևանների այդ պատմազեղծարարությանը հակադրելու համար տնել սեղանին մի աշխատանք օտար լեզվով, որը շատ հարցերի ուղակի միանգամից վերջակետ կդնի, շահարկող տարբեր հարցեր։ Ես նաև հավելեմ, որ պատմության կողքին նաև իրենց տեղը որպես այսպես նախասիրություններ զբաղեցնում է ֆուտբոլը, նաև երկեցողություն, այ հոգևոր երկեցողությամբ է, հա, 8 տարի պաստորկալ ասել զբաղվել, շատ տարբեր ոլորտներ են, եւ շատ հետաքրքիր է այդ առումով, նաև ֆուտբոլ եք խաղում, եւ իհարկե երաժշտական նախասիրություններ, իհարկե մենք ամբողջական պլեյլիստը չհասցրեցինք այսօր լսել, այնուամենայնիվ մի երգի տեղ ունենք վերջում, որով եւ կեզրափակենք մեր զրույցը, այդ առումով այ անցած ճանապարհը փորձելով այսպես հանրագումարի բերելով, կարելի ասել, որ կոմֆորտ զոնան ապահոված է եւ աշխատանքային առումով, եւ անձնականի կամ կա ինչ-որ բան, որ դեռ չի հաջողվել թերի մնացել այդ շրջանակից։ Մասնագիտական շրջանակում կարծում եմ ճանապարհը որոշակի նոր կետերի կհասնի, կարծում եմ դոկտորականի առումով եւս արժեվում այս բանն անկեղծ ասած չեմ մտածում այդ ուղությամբ, բայց գուցե մի օր ունենալով այսպիսի պոտենցիալ, ինչու ոչ, այո, գուցե, ինչն է թերի մնացել, այ եթե փորձում եք անալիզի ենթարկել անցած ճանապարհը, իրականում ինչ էլ արել եմ, որ բան կատարելություն չէ, անընդհատ կատարելագործելու տեղ կա, եւ ես միշտ փորձում թերությունները նկատել, անգամ հրատարակածս գործերում բացում եմ, մատիտով նշում եմ, այսա թույլ է, սա ավելի լավ կարելի է գրել, իսկ անընդհատ այդպես կատարելության
հասնելու ձգտումը ինքը իհարկե չի բերելու կատարելության, բայց կ այնպեսի ճանապարհը ստեղծում որ երբեք կանգ չառնես։ Կատարելության առումով երկե դժվար է մեկնաբանել, իսկ այ հաջողության առումով ինչ կասեք, ինչ այն ձեզ համար։ Ահ կարծում եմ որ առանձնապես խոշոր հաջողությունների չգիտեմ, այդպես չեմ հասել։ Ինձ համար հաջողությունը մի կողմից ոչինչ է, մի կողմից էլ ամեն ինչ։ Այսինքն դա այնպես չի, որ ինքնանպատակ է, պետք է համարես, որ պետք է կենտրոնանալ միայն հաջողություններ ունենալու վրա, բայց մյուս կողմից էլ դա այն արդյունքն է, որ քո տարիների աշխատանքը տալիս է։ Այսինքն պետք է այդպես հարաբերականորեն մոտենալ։ Բավականին համեստ եք, ես լսում եմ ձեզ, նաև տեսնում եմ, թե ինչ ճանապարհ եք անցել, և պետք է ասեմ, որ այո, համեստությունը շատ կարևոր դեր է խաղում այստեղ։ Ուզում հաջողություններ մաղթել ձեզ, Միքայել, ամեն ինչ դեր առջևում է, շարունակեք կատարել ձեր գործունեությունը այդ ասպարեզում, որտեղ քչերին է տրված նվիրյալ լինել, իր գործի նաև ունենալ մեծ սեր այն աշխատանքի հանդեպ, որը կատարում ես։ Այևս մեկ անգամ ուզում շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար, իմ զրուցակիցն էր պատմական գիտությունների տեխնացու Միքայել Մալխասյանը, ձեզ հետ հաջողության նոտաններ, կհանդիպենք։